بس موزیک تری کار است من دویی رک تو کوساز این کانال سکه تری کار است وقت کوسا همراه دویی رک سیتان میکنه با کوسا میکنه اما تاس میاد تو آکانین آرتین تاس میاد کوسا میاد تو کوسا دویی رک تاس میاد رک تو کوسا ولی کان یه رک کانکام استخ کرچار میکنه باز میکنه հետար կրականը մի հանգամանք, որի վրա արժե ուշադրություն դարձնել, եթե կնկատեք, երբ որ կնոջը հարցնում են ձեր միջավայրում, ձեր սոցիալական շրջապատում տղաերեխայի նախապատվություն կա թե ոչ, եւ հարց են տալիս ձեր ընտանիքում, այստեղ կնկատեք, որ իրական տարբերություն կա։ Կանեք ավելի շատ նշում են, որ նախապատվությունը ընտանիքում, միջավայրում, ընտանիքում գտնում են, որ ավելի պակաս է, նվազ է նախապատվությունը։ Սա շատ կարևոր հանգամանք է, որովհետև տեսեք, քաղաքականության, որևից է քաղաքականության մշակում, ենթադրում են տվյալների, փաստերի վրա հիմնվել։ Եվ ևս ծրագիրը, որի մասին խոսվեց, եւ պետական քաղաքականությունը պիտի ուշադրության կենտրոնում պահենես հանգամանք, այսինքն քարոզ արշավ, օրինակ, պիտի գերազանցապես ըստ տվյալների ուղղվի սոցիալական միջավայրում փոփոխություն կատարելու